դրանից ամենը համոզվել դա է։ Այո, համաձայն։ Ասեմ ավելին, ես դեմքերով նույնպես նմանեցի եւ նույնականացրի։ Ես նկարներ տեսի։ Ես էլ եմ տեսել, բայց այդ նկարները չեմ տեսել։ Շատ շնորհակալություն։ Հստակեցման դա այն տեսքով էր մեղադրել։ Խնդրեմ փոխանցել Արա Գասպարյանին։ Խնդրեմ փոխանցել Արա Գասպարյանին, դատանի ժամանակ չունի։ Արա Գասպարյան, խնդրում եմ ձեզ վերցնել։ Շատ լավ, շնորհակալություն։ Արա Գասպարյան, ստացաք։ Ներողություն, ստացաք, շատ լավ, շնորհակալություն, համեցեք։ Շնորհակալություն։ Հստակեցնելու եւ նաեւ արձանագրելու համար պատժաշ դատարան ձեր միջոցով մեղադրյալ Սերոբ Գասպարյանից վերադարձվեց այն տեսքով, որով որ ձեզնից վերցնելու էր, գնաց տաղաց, չգիտեմ, որևէ ինչ-որ փոփոխության ենթարկված բաներ կա։ Նույնն է։ Շնորհակալություն։ Մյուսը մահվան է, էլի նման է արծաթագույնի, բայց չեմ կարող ասել ինչ է։ Իսկ մեղադրել ունեք հայտարարություն այս մասին։ Դատանին հայտնի չէ, հիմա դժվար կլինի Իմ մատանին է, որը նվեր եմ ստացել, ուղղակի իմ համար ավելի թանկ էր Մեդալյանը, որ եղբորս ու եղբորս դրա համար մատանու մասին չասեցի։ Հասկացա, շատ լավ։ Շնորհակալություն, կարող եք նստել։ Ձեր գործը բազմահատոր է, բայց չորս Անձնական ցուցադրությամբ է վերցրել, նույն գործողության ժամանակ է վերցրել։ Շնորհակալություն։ Չորրորդ հատորի 8-րդ էջում, էջից սկսած անձնական խուզարկություն կատարելու մասին 2024 թվականի սեպտեմբերի 16-ի արձանագրությունն է, որը նշված է, որ Սերոբ Ռաֆիկի Գասպարյանը կամավոր ներկայացրել է իր ի թիվս այլնի, բջջային հեռախոսի և դրամների մեկ հատ մատանի և մեկ հատ վզնոց, այո, մատանի մասին նշումը կա, խնդրեմ բացառել աղմուկը, կողմերը ունեն դիտարկումներ։ Պատժաշան դատարան չեմ որ դա վերադարձնում։ Այլ հայտարարություններ։ Իհարկե հարազատ։ Շատ լավ, Գասպարյան սրա մասին է խոսքը, ձեր մատանի, շատ լավ, այլ հայտարարություններ մյուս մեղադրյալներից կան, շատ լավ։ Դարձյալ նույն կարգով ձեր որդուն Արա Գասպարյանին վերադարձվում, շատ լավ։ Դատարանը վերադարձվում է նույն ծրարում առկա մյուս առարկան, որը մատանի է, որը քննարկվեց և պարզվեց նիստով, որ դարձյալ անձնական